Հունիսի 15-ից 22-ը մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 5405 խախտում, պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 197 ավտոմեքենա։ Մասնավորապես հայտնաբերվել է ոչ սթափ 193 վարորդ, առանց վարորդական իրավունքի վկայականի 146 անձ։ Հայտնաբերվել է հաշվառման համարնչի հետ կապված 21, չամրակապված վարելու 1022, առանց մանկական նստատեղի car seat-ի 30, վարելու ընթացքում ծխելու 507, վարելիս հեռախոսից օգտվելու 257, հետիոտնի ոչ սահմանված վայրով անցնելու 46 և 1803 այլ իրավախախտում։ 155 մեքենա շահագործվել է առանց ԱՊԱ պայմանագրի, 212-ը տեխնիկական զննություն չանցած, 133-ը լուսարձակների անսարքությամբ, 48-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով։ Բացի այդ, տարբեր կասկածանքներով ձերբակալվել ու համայնքային ոստիկանության բաժիններ է տարվել 87 անձ։ Նույն ժամանակահատվածում մարզերում պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 15517 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 265 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ սթափ 217 վարորդ, առանց վարորդական իրավունքի վկայականի 498 անձ։ Հայտնաբերվել է նաև հաշվառման համարնչի հետ կապված 53, չամրակապված վարելու 4057, առանց մանկական նստատեղի car seat-ի 187, վարելու ընթացքում ծխելու 508, վարելիս հեռախոսից օգտվելու 685, հետիոտնի ոչ սահմանված վայրով անցնելու 119, արագության գերազանցման 2738 և 3872 այլ իրավախախտում։ 449 ավտոմեքենա շահագործվել է առանց ԱՊԱ պայմանագրի, 1053-ը տեխնիկական զննություն չանցած, 864-ը լուսարձակների անսարքությամբ, 142-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով։ Բացի այդ, տարբեր կասկածանքներով ձերբակալվել ու համայնքային ոստիկանության բաժիններ է տարվել 37 անձ։